համատեղել աշխատանքը մինչև 3 տարեկան երեխայի խնամքի հետ։ Հայաստանում քննարկվում է երիտասարդ մայրիկներին օրինական հիմունքներով ֆիզարսակուրթում գտնվելու ժամանակ դայակի ծառայություններ տրամադրելու հարցը։ Օրենքի նախագիծը դեռ մշակման փուլում է, սակայն քննարկվում է, որ դայակի աշխատավարձը 50%-ով կվճարի պետությունը, մյուս 50%-ը ծնողը։ Մեսիդա Մուրադյանը օրենքի նախագիծը ընդունելի է համարում, ինքը չի աշխատում եւ կարողանում է ամբողջ օրը տրամադրել երեխայի խնամքին, սակայն կարծում է, որ աշխատող մայրերին դա շատ կօգնի։ Դե լավ է, հարմար է։ Կան ծնողներ, որ իրոք կարիքն ունեն էլի այդ դայակների։ Սակայն ոչ բոլոր ծնողներն իրենց երեխայի խնամքը կվստահեն դայակին, կա նաեւ այսպիսի տեսակետ։ Եթե լավ դայակ եղնի, իհարկե դժվար չի եղնի։ Ալավերդու համար 6 մանկապարտեզի կրտսեր խմբի դաստիարակ Անահիտ Հախվերդյանի խոսքով ավելի վաղ հասակից երեխային մանկապարտեզ բերելու դիմումն է շատ են ունենում։ Աշխատող մայրիկները նույնիսկ ցանկանում են 1.5 տարեկանից բերել, որպեսզի կարողանան աշխատանքի գնալ։ Մանկապարտեզում սակայն ընդունելություն կատարում են 2 տարեկանից սկսած։ Կան ծնողներ, որոնք ասեն աշխատում են, աշխատող ծնողներ են, նրանց ընթառաչում ենք, ասենք տնորենն էլ է ընթառաչում է, իսկ եթե արդեն սահմանափակ է տեղը, չենք էլ ընդունում։ Անկախ նրանից օրենքի նախագիծը կընդունվի թե ոչ, դաստիարակն այն կարծիքին է, որ ավելի փոքրիկները մայրիկների կարիքը շատ են զգում, հատկապես կրծքով կերակրվողները։ Դրա համար էլ անհրաժեշտ է, որ հատկապես մինչև 2 տարեկանը երեխայի խնամքով զբաղվեն բացառապես մայրիկները։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։